Գարնանային ողջույն։ Մարտի 8-յան կանանց միջազգային տոն օրվա լավագույն տրամադրությամբ, սիրառատ, շքեղ ու զգացմունքային առավոտ ենք ասում բոլորիդ։ Ինչու այսքան ոգևորված, որովհետև մեր նոր եթերաշրջանի մեկնարկն արդեն տրված է հենց կանանց միջազգային օրվա ընթացքում։ Նախ ուզում եմ իմ բոլոր գործընկերուհիներին շնորհավորել մեկամսյա տոների կապակցությամբ ու ասել, որ ոչ թե մեկ ամիս, այլ ամբողջ տարին ձերն է, սիրելի գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ։ Ուրախ և հպարտ եմ, որ նոր եթերաշրջանում Բարլույս Հայաստան էջը ունի իր շարունակությունը գործունեության ու մենք շարունակում ենք խոսել բարբառավ։ Բարբառավ սրտանց էլ շնորհավորում ենք մեր ղաշենգներին այս օրերի կապակցությամբ։ Այսօրվա մեր տաղավարում ղաշենգության պակաս չկա, մինը մինան ղաշենք, մինը մինան փայլուն ծաղիկներ, մեր գիտացած ծաղիկներ և կենդանի ծաղիկ, լեգենդա ծաղիկ, Սիլվա Խաչատրյան։ Սիլվա Սերգեևնա, բարլույս ձեզ։ Բարև ձեզ։ Գյում չմեծաս հունց ներկայացնի, մինա մտածում ասում ստի այսիմ, հինչ էլ, այսիմ ինձ էտի խրեգյա, այնքան շատ ում ուզում խոսիմ ձեզանա ձեր մասի, հինչից հա տա, հինչ մտածում։ Աշոտ, դե ես նա դու շատ շուտվանից ենք ճինանչում։ Էդ մին։ Հա։ Եվ Ծսա Ղարաբաղն ա ճինանչում։ Չէ, մենակ Ղարաբաղը, վեճ ուժը Հայաստանն էլ, հալա մենք էլ Աբովյանը շտը գործ անում։ Ահա։ Դե դու գիտում ես, ես շատ եմ սիրում իմ գործս, շատ եմ սիրում խոխոցը, դրա հետի ես կրեցալ չում։ Առանց գործ մնամ, իմ սաղ կյանքս իլալա դասատու։ Դասատու։ Իմ սաղ կյանքս իլալա խոխեք։ Ձեր խոխերքը գիտում վեր աշակերտն են խոխերքը, ձեզ լոխ շատ են սիրում, հասարակությունը ձեզ շատ ա սիրում ու ես եմ են գոզում բոլորի անունից, շնորհավոր իմ ձեզ մարտի 8-ի կապակցությամբ, կանացի անսահման երջանկություն ում ցանկանում, առողջություն ում ցանկանում, ուզում ձեր աչքերի փայլը, ձեր ժպիտը, ձեր գեղեցկությունը, ձեր շքեղությունը միշտ ձեզ հետ լինի ու նաև ունենք ծաղկեփունջ, ձեզ էտի հատե այդ ղաշան գարնանային գույներով ծաղկեփունջը նախատեսված է մեր գործընկերոջ Ֆանֆան Տյուլպան խանութ սրահի կողմից, ի դեպ, Ֆանֆան Տյուլպանը նաև մեր տաղավարն ա զարդարալ գեղեցիկ կոմպոզիցիավ և երկրորդ ծաղկեփունջը դա անձամբ ձեզ ենք տամ և շնորհավորում։ Վայ, спасибо, շատ զգացված եմ։ Ամենալավն ում ձեզ ցանկամ, Սիլվա Սերգեևնա, ճարում ես ճարինի երկը կենամ իմ պնդ խտի պաչիմ ձեզ։ Դե, վեճինչ, դա հետո։ Ամելեկյան։ Մենք տեսնամ հունցք։ Հունցք գրեց հա այս դժվար իրավիճակում հասեստի լավ կանացի փայլավ ներկայանաք սոր։ Աշոտ, դե շատ ենք յուր տեսած Ստեփանակերտում։ Շատ ենք յուրն հետ խոսած, ինտերվյու տված։ Դու գիտում ես, վեր դասատուն այդ մենակ մին անձնավորությունն ա, վեր ուրան կյանքը կապալա խոխոցն հետ։ Եվ առանց ուրան խոխեք, առանց ուրան սիրելի աշակերտնեն, դասատուն կարել չտանը նստե։ Даже միշտ ասալն, դասատուն վեր քինամա պենսիա, սրտը, հոգին էլի էնա շկոլում, էլի էնա խոխոցնը հետ։ Դե իմ խոխեքես, իմ աշակերտնես, ես վեր 20 տարեկան եմ քեցալ եմ շկոլ, դե, դες քանի տարվա, տարեկան աշակերտն էի։ Վեր ստի մուտիկան եմ, յուր խտտում ենք, իմ աշակերտնես տես եմ տվալ, ուրանց խոխոցը տես եմ տամ, սե մենք ուրանց թորներին ենք ամ տես եմ տամ։ Դուք պատկերացնում չեք տա ինչ հրաշք ա, վեր մտնում ես շկոլ, խոխեք կյամն կողքդ, քեզ խտտում, դա սրտը հովություն ա։ Եվ վեր ամսի 19-ին, 23 թվին մուկ շկոլում ննքելալ։ Էն ընքելալ լոխտասի։ Վեր уже սկսալն, բամբյոշկան սկսալա, Տրիվոգան միացալա։ Տրիվոգան միացալա, բամբյոշկան սկսալա, մեր դասատվեքը, մեր դիրեկտորը, զաուչը, դասատվեքը, ոչ մի նպանիկի մեջ ինգել չենք։ Լոխ հվակվալ ենք, մեր ուժերը, քեցալ խոխոցը, ղաշան կղնցրալ, հանցամ խոխեքը վախին վեճ, քշցրալ պադվալները, պադվալները մը խոխոցնեց սկսալ ասելը, խոսելը, զրուցելը։ Դա երրորդ դպրոցի մասին ա խոսքը, նաև երրորդ դպրոցի պադվալի մասին ա, Ստեփանակերտի Գրիբոյեդովի անվան երրորդ դպրոց, էլի հանրահայտ, էլի մտք ճանապարհ անցկացած դպրոց, և այդ դպրոցի նկուղում վեր խոխորդ տարալ, մոռանանք վեճ վեր ինքը քիչ թե շատ բարենպաստ նկուղ ալ այլ ու կողքից երևի բնակիչներն են, չէ՞, այլ մոտ եկալ են։ Կողքից բնակիչներն ու այդքանի կոնտրոլը պիտի դասատվեք պահին։ Եվ լուխ պահալ ենք։ Դուք պատկերացնում չեք, տիմին խոխա չիլալ վեր պանիկի մեջ ինգինի, լացինի, տիմին դասատու չիլալ վեր խոխան թողե պադվալը, ինքը դուսկյա քինա ուրան փրկե։ Ես վեր շատերին խոխեք ննելալ պոստերում, վեր զանգ ըմ տվալ, ուժե իմ տղիս սյասը սկացալ, Ըրխինացալ։ Որովհետև վեր բամբիտը նրալ ասալն շտեղն բամբիտանım։ Քոխոց քշցրալ ենք պատվալը, ղաշենք նստցրալ, մզնետ բուտուլկեք ենք երկալալ, դասատվեք սկսալ են խոխոցնետ, խոսել էդ վախտը ես շալեմ տեսալ կողքին շենքերան, կնանիկ խոխոցավ, напротив музыкальный շկոլան ալ, детский музыкальный շկոլան։ 10 ժամ ալ, 10 ալ, լոխենն էլ ալ, դասատվեք են ալ խոխոցը մուզիկալնի տեսնելիս ուրանքն եկալ, դուք պատկերացնում չեք, հտե էդ բամբյոշկան վեր ուժը մուտիկացալա, էդ страшный վիճակի մեջ մենք էլ ծնողներն եկալ խոխոցը հետան։ Մինը ուրանց խոխենա մանկյան, որտեվ դե մին քանի պատվալ ալ։ Էս պատվալը մը կավեջ խոխան, ուժը մուկ ցույց ենք տամ, ասում է, քինա էմի պատվալը, քինա մը էմի պատվալը, էմի։ Դուք պատկերացնում չենք, մունք դասատվոցավ, հունց ենք էդ խոխեքը լուխ տերալն մեր ամենառադնոյ, ամենահարազատ խոխոցը, խոխեքը, և մունք, մունք Սիրվե Սերգեևնա, մի հատ, եկեք բացահայտենք, դրան գաղտնիքը ինչումն ա։ Հասկացինք, լավ, անվտանգության տեսերը ըրալանք, այդ փրկարար ծառայության, այդ ամեն ինչ չկա, տա գրքային սխեմեքային ալոխ նստատված, բայց դե պարզ ալի վեր, այդ տրիվոգան սկսում ա, քյամ չսպատին, կարդում տեսնամ, սա ստի ալա կամ այն մեջիդ ինստինկտն ա խոսում, այդ հոգեվիճակն ա խոսում, չէ, այդ մեջիդ, գիտամ, այդ ուժն ա խոսում։ Վեր փրկարար ծառայությունը գիտացանք, վեր մարտի 1-ին միշտ իլալա։ Հա։ Учենին միշտ իլալա, Ղարաբաղ, հա։ Վեր даже օրայլալ վեր մոնք խոխոցը նստցրալ ենք, դե գիտացալ ենք վեր լոխ լավա։ Հետո սկսալ են երգ ասելը։ Սկսալ են պատրիոտիչսկի երգել ասելը, խոխեքը։ Այդ մամենտը վեր փրկարար ծառայություն եկալ են, իմը տատեսալ խոխեքը աշխուժ երգը դասում, հալա կռևը իլալ չի, հալա լոխ սպակոյնի ալա, լավ ալալ։ Մարդիկ էլ են զարմացալ, ասում, այդ հունցը կարım։ 19-ին վեր բամբյոշկան սկսալա։ Ես, ճիշտն ասած, հիշում չում ծնողներին ես հունց եմ վերաբերվալ, ծնողներին հունց եմ встреча տրալ, провожа տրալ, ես խոխոցը մասին եմ ելալ մտածելիս, մունք լոխ դասատվեքը, դիրեկտորը, զաուչը, լոխ խոխոցը մասին։ Բայց մին պենել ասին, վեր էդ լոխ ուժը անցակացալ նոր, մին գրառում եմ կարդալ, ու ես ասում, խետա իմասիսա, մին ծնող կիրալա վեր, ծնող վեճ, հալի, ծնող կիրալա վեր եկալա պատվալը, ուրան խոխեն հետան, և կիրալա ասում ա, ես տեսալ եմ Սիրվը Սերգեևնան, հունց ա խոխոցը կազմակերպալ, հունց ա խոխոցը դուխ տվալ, հունց ա խոխոցը ոգևորալ վեր, խոխեքը լաշչինին, խոխեքը վախին վեճ, потому что այդ բամբյոշկան շատ ա մոտիկ ելալ քաղաքից, որտեվ վեր ամեն մին բամբի տնելավ, շենքը տուրկյալի սալալ, բայց մեր խոխեքը պանիկի մեջ ինգյալ չեն, իստիրի մեջ ինգյալ չեն, даже ծնողներն վեր եկալ են, պատվալը տեսալ են, դասատվեքը հունց են խոխոցը շրջապատալ օրանց կողքին և սկսալ լավ իստորիկ պատվելը, ոչ կռվի մասին։ Մենք սոր մարտի 8-ի թեմավ ենք հվակվա, այս թեմի շրջանակներում արցախցի կնոջ կերպարի մասին խոսելիս, ըստ ձեզ արցախցի կինը շտեղից ա այդ էներգիան և ուժը ճարում, ինչ հետ իա այդ քայլին քեցալ, ըրալ, մենակ դա մի հատ սեպտեմբերի 19-ը չի, դա 87 թիվի շարժումից սկսված, մի հատ հիշեցիք, ձեր սերունդը շտեղ ալալ, հա, 87 մինչև 87 թիվը, դա այնքան հրաշք, հզոր, դուխավ պատրիոտիզմը, այն ալալ ամենաբարձր մակարդակի երա, որտեվ Արցախի կնան եկնն բերալ այն տղորանցը, վեր կյանքը, վերը գիտացալն, վեր ուրան քինամն на защиту ուրանց հայրենիքին։ Ու մենակ ոչ Արցախի կնանեքը, հայ կանայք, հայ կնեգը, դա այդ կերպարը, դա պիտի այնքան հերոսացնին, վեր հայ կնոջ կերպարը իլալա բերի հերոս տղերք։ Անպայման չի քինան կռվի դաշտում հերոսինին։ Ամեն ինչում իլալ։ Ընտանիքում են լավ տղերք, լավ աղջիկերք, գործատեղում են շատ լավը, ամեն ինչում արցախցին, հայ մարդը, դա միշտ ինում ա ամենաբարձր մակարդակի երա։ Հայ կնեգն էլ սկսած 90 թվականներից, դա մի հատ Լեգենդա։ Լեգենդա լիչնստի, իրանց մասին պիտի շատ-շատ գիրքեր գրին, շատ-շատ ֆիլմեր նկարին, վեր նույն 90 թվականներին քանի կնիկ Արցախից, Հայաստանից եկալն Արցախում կռիվ ըրալ, Արցախը պաշտպանալ, գրանիցան պաշտպանալ պատերազմի ժամանակ 90 թվականներին, եւ այդ լող կնանեքը, բժիշկները, մեդսեստրը, այդ բանակի կանայք, ովքեր առաջի գծումն ալալ։ Մունք մանկավարժներս 90 թվին բամբյոշկի տակին շկոլ ընկեցալ։ Եւ խոխեքը վախալ չընկյան տասի։ Էտա մեր հզորությունը։ Գիտում չէ, может, դա կյամա պապական ամեն ինչից, որովհետև վեր մուք եշումք նկարները, վեր 15 թվին այն մեր հայ կնանեք оружием ձեռքին защищать ըրալ ուրանց ռոդինան։ Էդ էլ ա տղից կյամ։ Մենք ուզում սոր ավելի կոնկրետ խոսենք ուսուցիչ հայ կնոջ կերպարի մասին։ Սիլվա Սերգեևնա, մի հատ ասեցիք, տեսնամ դուզ կասիմ թա չէ, ստի մին տեսակ ձեր մասին խոսակցություն ալալ միշտ վեր Սիլվա Սերգեևնան, դե աշակերտներն բնականաբար հավասար կրթությունը պեն, բայց մի տեսակ տղորց պատա շատ ալալ ուշադրություն դարձնելիս։ Մին երկու, մին երկու, վեր իմ խոխաս արդեն կյամած է շկոլը, կողքան եշում տեսնում, այդ ասում տեսած, էս ինչ ուշադրություն ալի, էն այմ խոխաս աղջիկա էլի ուշադրություն ա ստանում, բայց զգացալուն վեր տղորցը ավելի շատ ընդի պնդինին, գումչում ընդի պիտի հայրենիք, մի հատ ասեցիք, տիպեն իլելա թա չէ, ու բացահայտեցիք խեյալալ տա, այսինքն ձեր գործունեության ընթացքում ինչ շեշտ է քլայ տինելիս հայ տղա խոխորցը իրա։ Դա ես ուզում նաև խոսիմ այն խաղաղ տարիների ընթացքում։ Նույն խաղաղ տարիները։ Մինչև պատերազմը։ Ես վերամուսնացալ եմ։ Պատերազմ вообще գյացալ չենք տա ինչա։ Եվ ես գիտակցաբար միշտ մտածալ եմ վեր ես ուզում ինձ տղա ինի։ Ես ուզում ինձ տղա ինի։ Ու վեր միշտ մտածալ եմ, ասալ եմ, խ տղա ես ուզում ին, աղջիկա անում էլ մտածե, ասալ եմ ինձ վեշ մին աղջիկա անում տուր չի կյամ։ Ես աղջիկ ուզում չում, ես տղա եմ ուզում։ Գիտում չում հունց, գիտում չում, может, Աստուծատա շատ գիտացալ ես վեր տղի շատ եմ սիրում։ Հետո ասում են խոխան կուճիր վախտը մամունա շատ սիրում թա պապուն։ Ես կուճիր վախտը շատ պապուն եմ էլա սիրելիս։ Может, ըտելա անցկացալ։ Դրա հետի երկու տղա եմ բերալ։ Հետո երկու տղաս սպա են տերալ։ Հետո уже даже մինչև այդ շկոլումը ես տղորանցը ավելի շատ եմ ելալ ուշադրություն դարձնելիս, սեմհինգ վեր ես հանդիպումում իմ ученикներին աղջիկերքը уже մծն 40-ից 630, միշտ ասում են, Սիլվա Սերգեևնա, տղորանցը միշտ լավ սիրելիս սիրալ, աղջիկորանցը միշտ ասես սիրալ, էս упражнение նրա, էս упражнение նրա, բայց վեր տղան չրչրելիս, բայց վեր տղան դիպատար խրեգյանում լավ գնահատականը ստենում։ Ասում, գիտում չում խե։ Տղան ես հետո միշտ մուկ ասալ ենք, ես միշտ ասալ եմ, տղան պիտի ինի ֆիզիկապես ուժեղ, տղան պիտի ինի դասերը լավ սվերե, տղան պիտի ապագայում տերնա լավ защитник Родины։ Даже այն վախտը կռիվը իլալ չի, 90 թվականներ եկալ չի, ասալ եմ, տղան պիտի ուրան երկիրը պաշտպանե։ Հետո եկալա 90 թվականներն, իմ խոխեքս կուճիրն ելալ, նինք մտալ պադվալը, պադվալում այդ խոխեքը մծացալն, այդ տղերքը հուվեր ծնվալն պադվալումը, այդ տղերքը հուվեր պադվալումը մծացալն, հետո վեր կռիվը պրծալա 94 թիվը, այդ մեր ինձ աշակերտն են զոհվալ։ Մեր շկոլները մը դու գիտում եք, վեր տիրալն ստենդ։ Եվ տի դասատու չիլալ, վեր ամեն առավոտ շկոլը մտնելիս, կյավեջ կաղնը այդ տղորանցը նկարներին ռչին, ասևեջ շնորհակալություն ձեզ տղերք, վեր դուք զոհվալ եք, մեզ լողջին խաղաղություն տվալ։ Դա քեցալա, էլի տղա իմ սիրալ, էլի տղորանցն պաշտպանալ, էլի աղջիկը վեր ֆորման պիրելիս չիլալ, ֆիզկուլտուրնին, տղան վեր պիրելիս չիլալ, տղին ասալım, Ուզում ես խաղանիս, լավ է, քյանք подтягивание իրա, ձգումներ իրա, եկ отжимание իրա, աղջկանը իրա կզնվալը, ասալըմ չէ։ Հետո վեր ինձ ծնվալա թոռնիկ աղջիկ։ Այդ վախտը արդեն պատտա։ Այդ վախտը արդեն ես մին պատար։ Մին պատար уже աղջիկերքը տրալն ինձ էտի ընքան մեծ սրբություն։ Վեր ես պատկերացալ չու, վեր մինը կարողա իմ թոռնիկիս замечание անե, կամ կուպիտա, կամ մինպեն անե, հտե այդ վախտը։ Դա այդ ամենից նաև հասկանում և ուրախում, վեր այդ խաղաղ տարիներին նույնպես վեր տղա խոխորցը փորձալը իրանց մեջ առաջին հերթին դաստիարակիկ արժանապատիվ հայ տղու կեցվածքով մծանան իրանք և ապացուցալ այդ սերունդը։ Այդ սերունդը իրան գործը ապացուցալ 2016 թվականին, 20 թվականին, 23 թվականին ու սորել շարունակում ապացուցելը Հայաստանի Հանրապետության սահմանին կանգնած։ Եվ Սիլվա Սերգեևնա, նաև ժամանակը դուզա շատ մս խրեգ ապենանում, բայց ուզում հիշինք այդ մի քանի բառ ավել, շրջափակման ընթացքում հայ կնոջ դժվարությունները, վեր պիտի ինքը տանը հաց սարքե, պիտի մթերք ճարե վերը վեր կավեջ, բայց ջրելի սնալ մեր կնանեիկը գյում չտղան, պիտի վննավ կինա հսնե դպրոց, վեր կարե խոխորցը տեստա, ու պիտի միշտ ինի գեղեցիկ և կոկիկ տեսքավ։ Դե պարզ ա, խանութներում իլալ չի այդ խնամքի պարագաները և այլն, բայց դա հաջողվելիս էլ էլ։ Մեր Արցախի կնանեկ, ես հալա տեսալ չում, քշերը ժամը 1-ին, 2-ին, 3-ին, թոռին վախտը, փիս եղանակին վախտը, քինան овощнойымը օչից կաղնին, քինան հացումը օչետ կաղնին և ухоженный չինին։ Մուկլող, ասում չում, парадный бальный շորեր չէ, բայց գեղեցիկ սանրվածք։ Դուք պատկերացում չեք, քշերը 2-ին, 3-ին, քինամս օչեձիմը կաղնամ, լող գեղեցիկ կնանեք։ Տղամարդիկ սպորտիվ կոցավ ընկյամ, կնանեք հնդի լող գեղեցիկ, վեր ցորտ այնում տյոպլի կուրտկեքը կեցած, բայց լողջին անա այդ դուխի հոտը կյամա, կամ էլ չէ մին կուճիր պամադա, կամ էլ ամ ухоженный ինել այդ կնանեք։ Սիլվա Սերգեևնա, դա մենակ այդ կոկիկության մասին չի խոսքը։ Շրջափակում ա, թորքը ինքը օզալա, յուրանա ապացուցե, մունք խեին κρալ, մունք ինչ ինքը օզալա, այսինքն Ամուկ կարել չենք, է թորքին ռչին, չոքին կամ աս փիս նահաշտանք, կամ ասինք սե մունք միշտ լացին քնու, որտե մունք շրջափակման մեջ ենք, մունք наоборот, այդ շրջափակման մեջ մունք հեցալենք շկոլ, մունք խոխոցը էլի ասալենք տղերք, աղջիկերք, հինչեք վեշ մինի եկալ չի լացիլալ։ Վեշ մին խոխա եկալ չի լացիլալ ասալ շրջափակման մեջ ա, փիս ա, բայց ծնողներին հետի տա էլալա ահավոր վիճակ։ Խոխան վեր молочный продукտա օզում կավիճ։ Խոխան վեր մինկուճիր կոնֆետա օզում կավիճ։ Խոխան կյամա սվերա շոկոլադնի օտել, կոնֆետ օտել, մինպեն էլիչ, բայց մունք հայ կնանեքը ընքան հզոր, հպարտ, գեղեցիկ տեսքով, գեղեցիկ հոգով, մարմինով, վեր մունք կրեցալենք տի պատվավ, դաստիարակինք մեր խոխոցը ու տի պատվավ դիսկյանք։ Եվ գարնանային այս տոներին ձեր շնորհավորանքը, բարեմաղթանքը, ցանկությունը։ Ես օզում եմ առաջինը մեր Արցախի կնանոցը լողջին ասիմ, դուք հրաշք եք։ Դուք լող հերոս կնանեք եք։ Միշտ էտի ուժեղ կացիք, միշտ էտի գեղեցիկ կացիք։ Բոլոր հայ կանանց օզում եմ ասիմ շնորհակալություն, վեր մունք եկալենք Հայաստան, դուք մեզ ձեռք եք մեկնալ ու մունք զգում չեք այդ ահավոր վիճակը։ Ես սե մեն գործում անում Աբովյանը 7-րդ դպրոցում։ Ես օզում իմ խորին շնորհակալությունս ասիմ տնօրենին, սաղ կոլեկտիվին, վեր մունք նեղ գործ ենք անում, մենակ ես չում, 20 Արցախի մանկավարժ, դա հրաշք կոլեկտիվ ա, և ես օզում լողջին շնորհավորիմ, և ինչքան բալիկ կա, ինչքան փոքր բալիկ աղջիկ կան, մեծանան ու հասկանան, վեր գեղեցկությունը դա մենակ տեսքը չի, դա կարևորը հոգին պիտի գեղեցիկ ինի, վեր գեղեցկությունը ըրվա։ Մարդ վեր հոգեպես գեղեցիկ անում, ինքը պռավում չի։ Ինքը միշտ ղաշենգ ա մնամ։ Ինքը պռավում չի, դա նշանակում ա վեր ինքը, Ինքը պռավում չի։ Չի ծերանում, չէ, թարգմանում։ Չէ, ինքը պռավում չի, ինքը գեղեցիկ մեծանում է։ Շատ լավ։ Մունք էլ նորից ձեզ ենք շնորհավորում եւ օզում վեր միշտ հատե այդ ժպիտ ավինիկ ու միշտ հատե այդ ներքին տրամադրվածությունը ինի, սիրվես իր Եվնա, կհանդիպինք անպայման։ Այս ծաղիկները Ֆանֆան Տյուլպան խանութ սրա ձեզ նույնպես շնորհավորում է, այսօրվա մեր գործընկերն է, գեղեցիկ կամպոզիցիավ ու գեղեցիկ ծաղկեփնջավ մեր գեղեցկուհիների պատվին։ Շնորհակալություն։ Спасибо։ Հասեստի առավոտ ալալ մեր Սիլվա Սերգեևնին հետ, ժողովուրդ, ամենակարևորը մեկս մյուսին ցանկանանք լավը, լավ էներգիա փոխանցիկ, ժպիտ եւ փայլող աչքեր։ Շնորհավոր գարնան մեկամսյակը։